Ես ես որ եմ իմ ացե ոնց ես դու դուրս եկե։ Ու շատ կոն եմ իմ ացե թատուր։ Բայց դու հեռում են Արմինեից։ Չկա ինչ-որ բան, որի համար չեն վճարում։ Ու դու քեզ թույլ ես տվել ինձ ասել, որ ես սխալ եմ անում։ Որ իմ ձեռքերի կեղտն է քո կյանքը կեղտոտել։ Այդ թա չփորձես այդ տոնով իմ հետ խոսել։ Ես չեմ խնդրում, որ վերադարձնես Մուրադին։ Չեմ խնդրում, որովհետև համոզված եմ, որ անդառնալի ոչինչ չի եղել։ Ես եկել եմ, որ ուժ խնդրեմ։ Սպասելու, հավատս չկորցնելու։ Ես չեմ ուզում նահանջեմ, այդ պարտություն կլինի։ Ես Մուրադին չեմ տանի պարտության։ Ռոման, հա։ Այդ նկարը ես եմ դրել Տաթևի պայուսակի մեջ։ Թող ես ներս եմ գնա։ Թող ես ուրեմն։ Ինչ որ բան ա եղել, խնդիր կա ինչ որ։ Այդ հաստատ է, դուք կարող ա դուք ինչ որ բան խառնում եք։ Պատվից առավել, այսօր, Armenia TV-ի եթերում։